Լոռու մարզի Լոռու Թամայինքը գտնվում է Մարզկետի Աջափնյալ անջին, Ալավերդի քաղաքից 20 կիլոմետր հարավարևելք։ Համայնքն ունի 215 տնտեսություն եւ 1030 բնակիչ։ Խնդիրները բազմաթիվ են. Միջհամայնքային եւ ներհամայնքային ճանապարհներն անբարեկարգ են։ Շարքից դուրս են եկել խմելու եւ ոռոգման ջրի ցանցերը։ Չկա մշակույթի տուն։ Համայնքն ունի լուսավորության խնդիր։ Գյուղի միջոցներով ժամանակ առ ժամանակ վերանորոգվում են խմելու ջրի խողովակները, բայց որոշ ժամանակ անց խնդիրը նորից գլուխ է բարձրացնում։ Պետական միջոցներով վերանորոգվել է ճանապարհի մի մասը, սակայն հորդառատան ձրևների պատճառով խնդիրը մինչ այսօր մնում է անլուծելի։ Խնդիրների մասին համայնքից պարբերաբար տեղեկացնում են կառավարությանը, սակայն համայնքապետի խոսքով դեռևս դրական պատասխան չկա։ Մասնակի ծրագրերը ներջուրը մի 16-17 կիլոմետրից է գալի։ Մի 3 կիլոմետր չվերանորոգել ենք, այսին ոչ վերանորոգել ենք, դեռ փոխել ենք էլի։ Մի այն մյուս մասերը, ոնց որ շատ ցուրական թվերին է կառուցված, խողովակներ շարքից դուրս եկած։ Համայնք ջուրով պատրված դեռ վերանորոգում ենք, բայց դա հարցի լուծում չէ։ Լոռու Թամայինքում կա նախակրթարան եւ հիմնական դպրոց։ Գյուղացիները հիմնականում զբաղվում են հողագործությամբ։ Անիհարությունյան, մոլորակ։